Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, այսօր ավանդույթի համաձայն մեր երրորդ մարզային, բայց 6-րդ մարզի երրորդ փուլն է, եւ մենք այսօր էլ կամփոփենք մեր այցը եւ կսկսենք Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ, Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի տպավորություններից։ Շփվեցիք, պարոն Սիմոնյան, մարդկանց հետ։ Ինչ տպավորություն ստացաք։ Կարելի է։ Դե ասեմ, որ նախ շատ հաճելի է մարդկանց էմոցիաները, շատ հաճելի է մարդկանց հետ զրուցելը, ասենք դա աննկարագրելի մի բան է, որտեվ ամեն մարդու հետ փոխվում է իր էմոցիան, փոխվում է իր ասելիքը, ու հետո ինչն էր կարևոր, ինչը դուրս եկավ, որ տեսեք, հա, նախ մարդիկ սկսել են շատ նորմալ վերաբերվել, որ ամենաբարձրաստիճան պաշտոնյան շատ հասանելի է։ Ինքը մոտենում է առողջապահության նախարարին, պաշտպանության նախարարին, արտաքին գործերի նախարարին, իր ասելիքը ասում է ու նույնիսկ ինչ որ բան կա, որ շրջապ նույնիսկ անտեսում է, որտեվ ինքը այլևս հասանելի է, պաշտոնյան հասանելի է։ Ու երկրորդ բանը, որ նկատել եմ, որ էլի դուրս եկավ շատ, որ խոսակցությունը, նույնիսկ դժգոհ խոսակցությունը գնում է ոչ թե մանկապարտեզի գոյության, չգոյության, մանկապարտեզը խանութի կամ որևէ այլ բանի վերածել, այլ մոտիկ հեռու լինելու։ Ճանապարհի մասին խոսակցությունը գնում է ոչ թե ճանապարհ սարքեք վերջապես, այլ այսքան տեղը սարքել եք, ոչ թե մանկապարտեզը սարքել եք, սեփականաշնորհել եք կամ բան եք արել, ոչ թե դառել է ռեստորան, ոչ թե դառել է գիշերային ակումբ, այլ հեռու է 3 կիլոմետր, բայց ես այդ կներեք հազար ներողություն, բացառված է, որ տենց կարողանանք մանկապարտեզ սարքենք, որ բոլորից 500 մետր։ Դա պարզ է, բայց խնդիրները իրանք խոսուն են, էլի, ընդհանուր, եթե տենց ընդհանրացնում ես խնդիրները, ասում է ճանապարհը կա, բայց ճանապարհը սարքել եք, ստե սարքել եք, բայց կտորը։ Այսինքն խնդիրներից կարելի է հասկանալ, թե մարդկանց այսօր ինչ է ուզում ու ամենակարևորը մարդկանց հանգստությունն էր լավը։ Այդ ներվը, այդ լարվածությունը, անվստահությունը ապագայի նկատմամբ, անվստահությունը իր վաղվա օրվա չկա։ Ինքը եկել է, ինքը ստեղ է, ինքը ասում է ես ուզում եմ մանկապարտեզը ստեղ լինի, ինքը ասում է ես ուզում եմ ճանապարհը այս մեկն էլ լավը լինի, որտեվ ես այլևս ստեղ եմ։ Ինքը իր մտածելակերպը ստեղ է տեսնում։ Ու դա շատ հաճելի է։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Սիմոնյան։ Հարգելի գործընկերներ, քանի որ նախորդ անգամ տենց ավտոբուսի երկրորդ հատվածում լիցքավորումը նստեց, այս անգամ ճիշտ է պատրաստված ենք, բայց եթե հիմա նույն ձևով շարունակենք, ավտոբուսի երկրորդ հատվածում բողոքի դրսևորումներ են լինելու։ Պարոն Գրիգորյան, դուք էլ եք, չէ՞, ասում, որ նախորդ եթերից անարդար դուրս մնացածների թոփ 10-ի երկրորդն եք, թե առաջինը։ Հեռախոսը ակումուլյատորը որ նստավ, արդեն հասնում էիք։ Էդ եմ ասում, էլի։ Անարդարություն կա այս աշխարհում, էլի, բայց հիմա եկել եմ, որ արդարությունը վերականգնեմ։ Խնդրեմ ձեր տպավորությունները։ Ճիշտ ասած, ժողովուրդը իրականում շատ ջերմ ընդունեց։ Էլի հեճուկս ոմանց, որ ասում էին Գյումրիում, գիտեք, սես Գյումրիում, գիտեք, նու եթերներում էին ասում, ես այդ բանը չեմ հասկանում, էլի, կներեք, բայց մենք Գյումրիում ամենաշատ ձայն ստացած քաղաքական ուժն ենք։ Այդ իսկականից չեմ հասկանում։ Ընդ որում մյուսներից էականորեն ավել։ Էականորեն ավել, նենց չի, որ տենց ինչ որ էականորեն ավել։ Այսինքն հիմա եթե մարդիկ բան են արել խաբելով, քֆուր դնելով, որ իրար ձայն չեն տալու, հետո գնացել են ձայն են տվել, այդ ասենք ենթադրենք այդ ինչ։ Դա այդ կատեգորիայի մարդկանց մասին է։ Ես տենց գիտես տոննայով կոշի գաղութում գիտես ինչքան եմ տեսել տենց մարդ։ Ճիշտ ասած, իրանք են միշտ այդ ասում, մենք հակադարձում ենք, որ մենք շատ ենք ձայն հավաքել, բայց այն հեռավոր մարզերում մտածում են, վայ Գյումրին սենց էս, այսօր Ջորջ ջան, ասում եմ, Գյումրիում մենք բացարձակ մեծամասնությամբ բոլորից ինչքան ձայները հələ մի հատ ով կարա նայ, հա։ 17 000։ Իրանցից հետո մի րոպե, բայց հաջորդ ուժը ինչքան է ձեր։ Այսինքն այդ մենք 17 000 ձեն ենք հավաքել, մեզնից հաջորդ ուժը 9000 ձեն, ասում են Գյումրիում, Գյումրիում իրանք պետք է մտածեն ոնց կլինի ընդունելություն։ Այդ ինչ խոսակցություն է, ես չեմ հասկանում։ Ապա քաղաքական խոսույթ է։ Ամեն դեպքում մենք Գյումրիում ստացել ենք 17 000 ձայն, երկրորդ ուժը, երկրորդ հաջորդը ստացել է 9000 ձայն, Ժորժ ջան։ Այդ բայց միավորվել են, որպեսզի ունենան Բայց այսօր այդ ջերմությունից վստահ ենք, որ պետքա տանենք արդեն կրկնակին, էլի իմ կարծիքով։ Այսօր այդ ջերմությունը դրան էր տանում, եւ ես ինչ եմ ուզում ասեմ, ուզում եմ ասեմ, որ ժողովուրդը Գյումրի 1, հեղափոխություն 3։ Եվ ուզում եմ ասեմ, որ ժողովուրդը ինչքան էլ գնում եք դուք, պարոն վարչապետ, մեր պաշտոնյաները, բայց էլի ժողովուրդը ուզում են, որ գնանք, ուզում են, որ պաշտոնյա հանդիպեն, ուզում են, որ հա, այսինքն այս երկխոսությունը հիմա խուճապ առաջացրել, ընդդիմությունը չգիտեմ ինչի մեջ հա, չգիտի ինչ ասի, ուղղակի ազգային ժողովը Մի րոպե, այսինքն ռեժիմը չի խուճապի մեջ։ Հակառակը, մեր մոտ միշտ հակառակն է, նախկին ռեժիմն է խուճապի մեջ։ Ցնցում են համացանցը։ Ինչ։ Մեր այցերը ցնցում են համացանցը։ Մեր այցերը ցնցում են համացանցը։ Շատ լավ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ ենք, հույս ունենք, որ Գեղարքունիքի մարզում, մասնավորապես Գավառ խոշորացված համայնքում նույն ջերմ ընդունելությանը կարժանան։ Լսեցիք ժողովուրդ։ Ահա, անարդար դուրս մնացածներից Ես չեմ եղել անցյալ անգամ։ Հա, ուրեմն արդար եք դուրս մնացել։ Անարդար դուրս մնացածներից Վեդի խոշորացված համայնքի ղեկավար Գարիկ Սարգսյան, հա, համեցեք։ Ձեր տպավորությունները, պարոն Սարգսյան։ Մեր քարոզարշավից Եթե ուրիշ այլ Չէ, ընդհանուր առմամբ շատ լավ տպավորություն ա թողնում մեր քարոզարշավը ու ընդհանրապես մեր բնակիչների, մեր քաղաքացիների արձագանքը շատ դրական է, շատ պոզիտիվ է։ Լինում են դեպքեր, դրվագներ այդ բողոքների հետ կապված, բայց այդ բողոքների մեջ էլ արդարություն կա։ Մարդիկ ինչից են բողոքում։ Հիմա եթե չեն ունեցել մանկապարտեզ, հիմա ունեն մանկապարտեզ, օրինակ այսօրվա դեպքը, մարդիկ բողոքում են, որ շատ մոտ չի իրենց տանը մանկապարտեզ։ Թող բողոքները այսուհետ լինեն այդպիսին, ոչ թե լինեն երկրի սահմանների հետ կապված, արտաքին անվտանգությունների Այնտեղ պարոն Սիմոնյան լավ դիտարկում արեց, ասեց, չեն բողոքում, որ մանկապարտեզ սարքել եք ռեստորան, սեփականաշնորհել եք ես որ մի 2 կիլոմետր հեռու է, իսկ նման դեպքեր մենք էլ ունենք, օրինակ մեր համայնքում երկու համայնքի համար, երկու գյուղական բնակավայրի համար հիմա կառուցել ենք մանկապարտեզ, շուտով կբացվի, բայց հասկանում են մեր բնակիչները, մեր քաղաքացիները, ըմբռնումով են մոտենում։ Է, մի րոպե, սպասի, մի րոպե, ես դպրոցի համար եմ ասում։ Ես իմ երեխեքին էլի 5-6 կիլոմետր ամեն օր տարել եմ, մի ուղղությունը 10 կիլոմետր տարել եմ մանկապարտեզ, բերել եմ։ Իմ բնականաբար իմ ծախսերով, իմ հաշվին։ Այսինքն այն ժամանակ վարչապետ չեմ եղել, պատգամավոր չեմ եղել։ Ոտքով 1.5 կիլոմետր հեռու է եղել մեր դպրոցը, նենց չի որ մեր դպրոցը հենց մեր գյուղի մեջ եղած դպրոցը մոտ է եղել մեր տանը։ Այսինքն եթե դու ապրում ես գյուղի ծայրամասում, դպրոցը գյուղի կենտրոնում է, շատ հնարավոր է մեծ գյուղերի դեպքում 2 նույնիսկ 3 կիլոմետր հեռու ընկնի դպրոցը տան տնից հեռավորություն։ Հենց որ էսի մեծ անհարմարություն չի, կարևորը երեխաների համար կառուցվում է այն նորմաներով, այն պահանջներով դպրոցներում մանկապարտեզ, որ այսօր այդ դպրոցներում մանկապարտեզներում կրթություն, դաստիարակություն ստանալը միայն ու միայն ուրախություն է պարգևում հենց ծնողին առաջի հերթին, հետո նոր երեխաներին իրենց հարմարությունները այսօր Իսկ ընդհանուր դրական է ձեր տպավորությունները։ Շատ դրական ու ես մեծ հույսեր ունեմ, որ հունիսի 7-ի գալիք մեր ընտրություններին մեր ժողովուրդը իր այդ դրական պոզիտիվ ընտրությունը արդեն քվեարկությամբ կարտահայտի։ Դե եկեք չմոռանանք, որ ընտրությունների քարոզարշավը դեռ չի սկսել, հələ դրան շատ կա, քարոզարշավ կա, բան կա եւ այլն։ Դե մարդիկ հիմա մեզ տեսնելով առաջի հերթին դրա մասին են նաև մտածում ու առաջ ընկնելով մեզանից, իհարկե մենք դեռևս քարոզարշավի փուլում չենք, ոչ էլ քարոզ կարող։ Սա ներկուսակցական։ Սա ներկուսակցական է, բայց մեր քաղաքացիները իրենց ընդունելու ջերմությամբ ցույց են տալիս մեզ արդեն, որ իրենք տրամադրված են մեր քաղաքական ուժի հանդեպ շատ դրական։ Պարոն Լևոնյան, դուք ինչ դուք էլ եք, չէ՞, նախորդ եթերից անարդար դուրս մնացածներից եք։ Տեսեք, Բաց երկրում չեմ եղել։ Չէ, մի րոպե, ուրեմն անարդար։ Հիմա մի հազար ներողություն, բայց անարդար դուրս։ Տիկին Ղազարյան, դուք անարդար դուրս մնացածներից եք եթերում եւ անարդարություն չենք կարող երաշխավորել, որ տեղի չի ունենա, բայց կարող ենք երաշխավորել, որ կհաղթահարվի եւ արդարությունը կվերականգնվի եւ ուրեմն Եվ ուրեմն ասեմ, պարոն վարչապետ, որ բավական ֆանտաստիկ դրական լիցքերով եմ վերադառնում, հատկապես Արագածոտնի եւ Շիրակի մարզից, այսօրվա ամփոփումը կանեմ եւ բոլոր մարզերում, բոլոր համայնքներում հիմնականում մի բան ենք տեսնում՝ բարեփոխումների վերաբերյալ պարզաբանող հարցեր եւ այն հաճելի նախանձով, որ մի համայնքում մի բան կատարվել է, իրանց համայնքում ինչի դեռ այդ բանը չի կատարվել կամ ինչի ջրագիծ, օրինակ ես գյուղերով անցնելուց միշտ այսպես է լինում, հարևան գյուղում ինչի կա ճիշտ են ասում մարդիկ, ինչ չի կատարվել։ Հանրային լսումներ են անում, առաջնահերթություններ ասում։ Ա հերիքա ցերեկ հարց եմ տալիս պատասխանը։ Ինչի չի արվել օրինակ։ Ինչի հարևան համայնքում արվել է, իսկ այնտեղ հանրային լսման արդյունքում բարձրաձայնի առաջնահերթ իրենց խնդիրները եւ ըստ հերթականությամբ կատարվել։ Տիկին Ղազարյան, դուք իշխանության ներկայացուցիչ եք, խնդրում եմ չցրել, հարցերին տվեք կոնկրետ պատասխան։ Շատ լավ, իրականում, պարոն վարչապետ, շատ դրական է արձագանքը, շատ ուրախացած եւ ոգևորված եմ, իմ տրամադրությունից էլ դա զգացվում է, շնորհակալ եմ։ Շատ լավ։ Տիկին Մանավազյան, դուք էլ եք անարդար դուրս մնացել։ Կարող է արդար եք դուրս մնացել։ Խնդրեմ, ձեր տպավորությունը։ Իրականում ես էլ եմ շատ բարձր եմ գնահատում այն վերաբերմունքը, որ արժանանում ենք մենք ներկուսակցական քարոզարշավի ընթացքում, եւ ամենակարևորը, որ ամեն քայլափոխին մեզ հանդիպած քաղաքացիների վերաբերմունքից ակնհայտ է, որ իրենք գնահատում են այն ամբողջ աշխատանքը, որ կատարվում է համայնքում, այդ ծավալը ահռելի, որ տեղի է ունենում համայնքներում այդ աշխատանքները, եւ իհարկե հայ հարևան համայնքի խանդը բնականաբար նախարարների նման կպատասխանեն, բոլորը ծրագրերով ընթացքի մեջ են։ Իմիջիայլոց ներողություն եմ խնդրում, ինձ համար շատ հաճելի էր հետեւյալ պահը, դե քանի այնպես պլանավորել ենք, որ չէի ուզում, որ բոլոր տեղերը համայնքի ղեկավար մարզպետ դիմավորեն եւ այլն, որ մի քիչ բան լինի։ Այդ ընթացքում մարդիկ ինչ հարց բարձրացրեցին, հետո դե ես տեղյակ չեմ մանրամասներից, հետո մարզպետը համայնքի ղեկավարը եկավ, միտեղ ասցին մրցույթը կայացել է, միտեղ նախագիծը պատվիրված է, այսինքն բոլոր բարձրացված հարցերը իրանց ընթացքը արդեն ունեին։ Ու սա ուզում եմ գնահատանքի խոսքեր ասել մեր համայնքների ղեկավարներին եւ մարզպետներին, շատ ապրեն, որ տենց, այսինքն դա նշանակում է համայնքի ներսում երկխոսություն կա մարդկանց հետ։ Երբ մեզ էլ են դիմում նաև քաղաքացիները, հենց այդ նույն խնդրով, որ կողքի համայնքը ինչ ունի, մենք չունենք, դպրոցի կլինի, մանկապարտեզի, մենք երբ հետևողական ենք լինում, նույն մարզպետները եւ համայնքի ղեկավարները նույն արձագանքն են տալի, որ ընթացքի մեջ է, մյուս ծրագրով կլինի եւ այլն։ Դրա համար ասի, որ Տիկին Ղազարյանի հարցի մի պատասխանեմ, որ իսկապես այդպես է արձագանքը եւ ամենակարևոր շեշտադրում այսօր ասել եմ եւ միշտ ասում եմ, էլի կասեմ, այլևս որևէ քաղաքացի մեզ չի մոտենում եւ չի ասում, որ ընտրությունից ընտրություն ենք մտնում մեր համայնք, որտեւ այդ աշխատանքները երկխոսության մեջ ենք։ Այդ աշխատանքները մեզ համայնքի ղեկավարներին եւ ամենաշատը հավանաբար դուք մեզանից շատ նաեւ լինում եք այդ համայնքներում եւ դարձել է դա շատ սովորական եւ նորմալ։ Շատ լավ, շնորհակալություն։ Տիկին Բադալյան, դուք էլ եք անարդար եթերից դուրս մնացածների ցանկում եւ ես եկել եմ, որ արդարությունը վերականգնեմ։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ, բայց իհարկե անարդար կլիներ, եթե դա ձեր որոշումը լիներ, եթե մարդկոցն էր նստել, դա Դե դա կյանքի անարդարությունների շարքից էր, էլի։ Իմ տպավորություններն էլ ֆանտաստիկ են, իհարկե այսօր այն ամենը, ինչ որ ես լսել եմ, տեսել եմ, քաղաքացիները ասել են, դա ահռելի պատասխանատվություն է մեր քաղաքական թիմի վրա, որովհետև մարդիկ հույս ունեն, հույսեր են կապում մեզ հետ եւ ուզում են, որ առնվազն մենք այն, ինչ սկսել ենք, կարողանանք ավարտին հասցնել, եւ ես կարծում եմ, որ մենք դա անպայման անելու ենք մեր ուրախ ավտոբուսով։ Եւ ինչ վերաբերում է ուրախ ավտոբուսին, իմիջիայլոց շատ են, չէ՞, այդ քննադատությունները, որ այս ամբողջ իրավիճակում դուք ուրախ ավտոբուս եւ այլն։ Այո, որովհետեւ մենք այս ուրախ ավտոբուսով, որ բոլոր քաղաքացիների նպատակները իրականացնում ենք դարձնելու, մենք նաև ուրախություն ենք բերում յուրաքանչյուր մարզ, յուրաքանչյուր անհատին, յուրաքանչյուր բնակավայր։ Մենք ուզում ենք այդ ուրախությունը փոխանցել եւ ես կարծում եմ, որ հրաշալի են ամեն ինչ, որ մենք անում ենք։ Եւ մի բան էլ, երբ որ համապետական ընտրություններից առաջ ես այսպես գնում քաղաքացիների հետ շփվելու, այդ խնդիրը միշտ կա, էլի, որ մինչեւ ընտրությունները չի լինի, չենք գա։ Մենք հիմա շատ չեզոք ժամանակաշրջանում, իհարկե օգտագործելով մեր ներկուսակցական այսպես շարժը, բայց քաղաքացիների հետ շփվում ենք եւ կարծում եմ, որ եւ նրանք են ուրախ, եւ մենք էլ շատ երջանիկ ենք, որ կա նաեւ գոհունակություն, կա նաեւ սպասելիք մեզանից, եւ մենք պարտավոր ենք այդ սպասելիքները դարձնել իրականություն։ Հա, պետք է ասել, որ քաղաքացիներն էլ են ուրախություն տալիս մեզ, այդ շատ կարևոր է, եւ դրանից է, որովհետեւ եթե ուրախությունը մենակ մենք տանք, ի վերջո կպարպվի, կսպառվի։ Մենք լիցքավորվում ենք, մի մարզում, մի բնակավայրում լիցքավորվում ենք, տեղափոխվում ենք հաջորդ։ Այո, եւ քաղաքացիները թերևս չեն տեսնում, բայց եթե մենք հիշենք ինչպես ենք մենք գնում մարզեր եւ ինչ տրամադրությամբ ենք հետ գալիս, այո, միանշանակ երգով, պարով, դա նշանակում է, որ քաղաքացիներն են մեզ տվել լիցքերը, եւ այդ լիցքերը միայն մեզ համար չի դրական, դա պատասխանատվություն է։ Այսինքն մենք այդ լիցքերը բազմապատկած պիտի վերադարձնենք իրենց աշխատանքի տեսքով, եւ մենք դա անելու ենք։ Շատ լավ։ Դուք դուրս եք մնացել նախ, չէ՞։ Ափսոս, ցավոք ոչ։ Կվերադառնանք, կվերադառնանք դեռ առիթ։ ՔՊ երիտասարդական կառույցի քարտուղար Մելանիա Հարությունյան, դուք ինչ տպավորություններ ունեք։ Իրականում ես էլ եմ առաջին անգամ այս գործընթացների մեջ, բայց շատ դրական, ու ոչ միայն Շիրակի եւ Արագածոտնի, հա, օրինակով, այլ նաև սահմանամերձ մեր մարզերի եւ համայնքների օրինակով հասկանում ենք, որ այն բարեփոխումները, որոնք որ կատարվում է սոցիալական, առողջապահական ոլորտում, հասնում է եւ գնահատվում է եւ քաղաքացիները կողմ են խաղաղության օրակարգին, ու նաև որպես երիտասարդի աչքերով ասեմ, մեր երեխաները եւ երիտասարդները հանգիստ կարողանում էին մոտենալ մեզ ու կարծես մեր քաղաքացիական պայմանագիր կուսակցության սիմվոլ դարձած սրտիկով փորձում էին նկարվել եւ առաջի տպավորությունը ինձ համար այն էր, որ այն սերը, համերաշխությունն ու խաղաղությունը, որ մենք փորձում ենք մեր սրտիկի միջոցով փոխանցել, հասնում է մեր քաղաքացիներին, հասնում է մեր երիտասարդներին ու մեր երեխաներին եւ ինչքան էլ շատ հաճախ մեր ընդդիմադիրները փորձում են որոշակի վատ եւ բացասական լուրեր տարածել, մեր քաղաքացիները շարունակում են ընտրել խաղաղությունը եւ բարեկեցությունը։ Իմ տպավորությունը, պարոն վարչապետ, առաջինը այս անգամ այդպես է եղել։ Շատ լավ։ Տիկին Հարությունյան, դուք հայրենի Գյումրիից ինչ տպավորություններ ստացաք։ Իմ տպավորությունները շատ վառ են եւ ես մի քիչ ժամանակից առաջ ընկնելով, քանի որ վաղը մարտի 8 է, ուզում եմ ողջունել եւ ոգևորել բոլոր այն կանանց, ովքեր որոշում են կայացրել քաղաքական գործունեությամբ զբաղվելու եւ քաղաքական ակտիվություն ցուցաբերելու։ Իհարկե մեր հասարակությունում հաշվի առնելով բոլոր թիրախավորումները, խոչընդոտները, դժվարությունները, կանանց համար բոլորովին էլ հեշտ չէ քաղաքական ակտիվություն ցուցաբերել, բայց կեցցեն ՔՊ կանայք ու կեցցեն բոլոր այն կանայք, ովքեր որոշում են կայացրել ակտիվ լինել եւ շատ կարեւոր հարցեր բարձրացնել ու նաեւ ի պատիվ ձեզ, մեր քաղաքական ուժի, այսօր կանայք շատ կարեւոր եւ պատասխանատու օղակներում պաշտոններ են զբաղեցնում եւ այդ կերպ մենք նաեւ խթանում ենք կանանց ներգրավվածությունը, ինչը կարծում եմ շատ-շատ կարեւոր է։ Շատ լավ։ Տիկին Վարդանյան, ձեր տպավորություններից ինչ կարող եք կիսել։ Իմ տպավորությունները ֆանտաստիկ են։ Երեք խավ կա, մանուկները, մեծահասակները եւ երիտասարդները։ Երեքն էլ մեզ շատ դրական են ողջունել, հատկապես հեղափոխության Նիկոլին եմ հիշում, որ ձեզ շատ ջերմ ա ողջունել, դե տարեցների մասին խոսք չկա, հատկապես առողջապահության ոլորտում եւ կենսաթոշակների ոլորտում իրականացրած փոփոխությունների համար եւ այսօր շատ ֆանտաստիկ էր Չամիչո Բուլկի բենդի ու ձեր համագործակցությունը, որ էլի ֆանտաստիկ էր։ Ես շատ տպավորված եմ, որ հատկապես եղանակային պայմանները նույնիսկ չեն խոչընդոտում մեր ոչ միայն խաղաղության ավտոբուսի, այլ նաև ուրախ ավտոբուսի մեր հանդիպումներին, որովհետև այսօր բացահայտել է մեր ավտոբուսը սիրո, խաղաղության եւ ուրախության ավտոբուս է։ Եվ քանի որ պարոն վարչապետ վաղը հնարավորություն չեմ ունենա ձեր լայվով շնորհավորելու, իմ մայրիկի գլխավորությամբ ուզում եմ շնորհավորել բոլոր հայ մայրերի, կանանց, աղջիկների մեկամսյակը եւ ուզում եմ, որ բոլորս ապրենք խաղաղ, ապահով եւ բարեկեցիկ Հայաստանի Հանրապետությունում ու մի բան էլ ավելացնեմ, որ մեր քաղաքացիները շատ իրապես հավատում էին, որ սա իրական Հայաստանն է։ Ու հավանեցին, չէ՞, ոնց որ։ Շատ հավանեցին, այո, ու բոլորը ցանկանում են, մյուս անգամ ավելի շատ ենք ինձ թվում է մեր հետ վերցնելու, այո, ու սա պետք է լինի վաղվա մեր իրական խաղաղ, բարեկեցիկ, անվտանգ եւ կայուն Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Պարոն Խաչատրյան, այսօրվա մեր արշավը ինչ տպավորություններ նոր կամ կրկնվող, ինչ տպավորություն ստացաք։ Պարոն վարչապետ, այս պահին ես բավարարվածության եւ հպարտության զգացողություն ունեմ եւ դրա հիմքում ժողովրդի ջերմ ընդունելությունն էր, վերաբերմունքն էր մեր նկատմամբ այսօր, որ ես տեսա, նորից համոզվեցի, եւ ես կարծում եմ, որ այդ ջերմ ընդունելությունը, վերաբերմունքը օբյեկտիվ պատճառներ ունի, եւ այդ օբյեկտիվ պատճառները մեր արած աշխատանքներն են, մեր խոստումներն են իրականացված, դեռ մի բան էլ ավել, եւ շատ կարեւոր է պատկերացնենք, թե ինչ ժամանակահատվածում ենք այս իրողությունները դարձրել իրականություն, պատերազմ, կորոնավիրուս, համաճարակ, անընդհատ Ղարաբաղի հարց, շրջափակում, փախստականներ, եւ այս վերջին 5 տարին լեցուն է եղել այսպիսի արտակարգ իրադրություններով, իրավիճակներով, բայց կառավարությանը, մեր թիմին եւ մեր ժողովրդին հաջողվել է գրեթե բոլոր խոստումները իրականացնել, դեռ մի բան էլ ավելին։ Եվ ես դրանից միայն հպարտություն եմ զգում այս պահի դրությամբ եւ վստահ եմ, որ հունիսի 7-ին մենք սրա թվային արտահայտությունը ունենալու ենք շատ ավելի բարձր, քան 21 թվականին ենք ունեցել, երբ որ ոչինչ չունեինք արած, բացի ժողովրդական արժեքները որդեգրելուց, բայց ունեինք խոստում, ասում ենք ապագան կա, հիմա է այդ ապագան, հիմա տեսանելի է, շոշափելի է եւ առարկայական է, հետեւաբար ես միայն տեսնում եմ լավ ընտրությունների արդյունք եւ տեսնում եմ խաղաղ իրադրության պայմաններում արդեն կատարվող աշխատանքների բազմապատկում։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Պարոն Փամբուխչյան, դուք ոնց որ թե նախորդ երկուսին չեք մասնակցել։ Եվ հարգելի պատճառով, պարոն վարչապետ։ Երևանի ասֆալտի հարցերն եք լուծում։ Չէ, երկրում չեմ եղել, եթե անկեղծ, Երևանի ասֆալտի հարցը մնացած բոլոր աշխատանքային եւ մնացած բոլոր աշխատանքային եւ ոչ աշխատանքային օրերով ենք զբաղվել։ Միջայլոց քաղաքապետին էլ, նախարարին էլ, փոխվարչապետին էլ հանձնարարել եմ, խնդիր եմ դրել, որ այդտեղ պետք է մենք ինստիտուցիոնալ նաև որոշակի լուծումներ ունենանք եւ որպեսզի նաև այս գարնանային շրջանում մեր սիրելի երևանցիները շատ կոնկրետ բաներ տեսնեն։ Ես տեղյակ եմ, պարոն վարչապետ, ձեր հանձնարարականի, ձեր հանձնարարության փոխվարչապետի մոտ ես անձամբ եմ ունեցել հանդիպում տարածքային նախարարի մասնակցությամբ, պարոն Խուդացյանի, մենք քննարկել ենք մի շարք հարցեր, թե ինչ աջակցություն կարող է ցուցաբերել կառավարությունը, որպեսզի նաև Երևանը ունենա այն հսկայածավալ, որտեղ որ մարզերում են իրականացվում ճանապարհաշինության մասով, գոնե ինչ-որ մի մասով Երևանը ունենա, եւ փոխվարչապետը ձեզ պատասխանելով նամակագրությանը նշել էր այն կետերը, թե ինչ քննարկումներ են եղել, եւ մենք շնորհակալ ենք, որովհետեւ մենք այժմ առանձնացնում ենք այն հատվածները, որոնք որ առավել խնդրահարույց են, որպեսզի կառավարությունը տարածքային կառավարման նախարարության միջամտությամբ կարողանա որոշակի ծավալ վերցնել իր վրա, որպեսզի որոշակի չափով Երևանի հոգսը թոթափվի։ Այդտեղ մի հատ ուրիշ խնդիր էլ կա, որակի վերահսկողության ճանապարհային դեպարտամենտի կարողություններն ավելի են, եւ ես հանձնարարել եմ, որ աջակցենք քաղաքապետարանին, բայց նաև գիտեմ, որ արդեն նախարարությունը Իսակովի պողոտայի գործը վերցրել է եւ Իսակովի պողոտան ամբողջությամբ նախարարությունը կիրականացնի։ Ու նաև այո, այդ օրը հենց պայմանավորվածության համաձայն մենք մեծ ուրախությամբ պատրաստ ենք այդ ամբողջ վերահսկողությունը, այսինքն այն փորձարկումները, որոնք որ իրականացնում են, մենք տրամադրել ճանապարհային դեպարտամենտին, որովհետև այնտեղի կարողությունները էլ ավելի պրոֆեսիոնալ են եւ նաև Չէ, հետո նոր տեխնիկա ենք էլ ձեռք բերել, ասենք մարդը մարդ ամենայն հարգանքով, բայց ժամանակակից տեխնիկա ենք ձեռք բերել, այդ տեխնիկայով անգամներով հեշտացնում է գործը։ Հենց դա է ուզում նշել, պարոն վարչապետ, որ այնտեղ կա նաև դուք ռեսուրսը, կառավարությունը ռեսուրսը ավելացրել եւ կարողությունները ավելացրել եւ բնականաբար ավելի պրոֆեսիոնալ կլինի, ինչի համար մենք միայն ուրախ ենք, որ մենք ցանկանում ենք, որ մենք Երևանում ունենանք այնպիսի ճանապարհաշինություն, որ առնվազն այն ստանդարտները, որոնք որ ասֆալտը ունակ է դիմակայել, այսինքն իր գործողության ժամկետը, իր սպառման ժամկետը մենք ապահովենք հենց այդ որակյալ ասֆալտով, որպեսզի ցանկացած պարագայում ինչ տևողությամբ, ինչ քանակությունն էլ որ եղա եւ ինչ քանակությամբ մենք աղ եւ ավազով մշակենք, այդ ճանապարհները չվնասվեն, այնպես որ այս համագործակցությունը մենք շուտով Դե բայց ներողություն, կարծիքներ են հնչում, որ մենք արդեն կարող աղ ու ավազից պետքա նաև հրաժարվենք, ուրիշ տեխնոլոգիաներ սկսենք օգտագործել, որը մի քիչ ավելի թանկ է, բայց մյուս կողմից էլ ասֆալտն էլ է թանկ։ Ու աղն ու ավազը բան են անում, ի վերջո վնասում են։ Անկեղծ ասած, նման քննարկում ունեցել ենք, նման քննարկում ունեցել ենք հեղուկ աղի, այսպես կոչված։ Հա, կան նյութեր կան, էլի, նյութեր կան, հա։ Մենք նման քննարկում ունեցել ենք, այս պահին այդ քննարկումները ընթանում են, բայց ներկա պահին մեր ամենամեծ խնդիրը այն է, որ մենք ունենանք նախ որակյալ ճանապարհներ եւ ունենանք, կարողանանք բավարարել այն կարողությունները, այն հատվածները, որտեղ որ մենք ունենք խնդիրներ ասֆալտապատման, թե առաջնային փողոցներում, թե երկրորդական փողոցներում, եւ այնուհետեւ այդ քննարկումները զուգահեռ ընթանում են, որպեսզի մենք կարողանանք մտածել նոր տեխնոլոգիաների կիրառում, ձյան մաքրման, սառույցի վերացման հետևանքների հետ կապված։ Իսկ մարզային շփումներից ինչ տպավորություններ ստացաք։ Մարզային շփումներից բարձր, իմ ցավոք սրտի իմ առաջին այցելությունն էր, ես ուղղակի ապշած եմ, ես մեկ ուզում եմ մեկ մեջբերում անել, որ իհարկե մենք Գյումրիում դիմ ընտրություններում ամենաշատ ձայներ հավաքած քաղաքական ուժն էինք, բայց այսօր ես համոզվեցի, որ մենք Գյումրիում էլ ավելի ավել քաղաքական համակրություն ունենք, որովհետև այսպես կոչված, որ ընդդիմությունը թմբկահարում է, որ Գյումրին, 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 տեսեք, ԿՊ-ն պարտվեց, ԿՊ-ն պարտվեց, ես այսօր շրջելով թե ձեր հետ եւ թե առանձին շրջելով, ես որևէ բացասական դրսևորում քաղաքացիների կողմից չեմ տեսել, իրենք մեզ ջերմ ընդունել են, իրենք մեզ հարցադրումներ են արել, իրենք մեզ հետ Գյումրի 1 հեղափոխություն 3, հունիսի 7-ին։ Այո, հունիսի 7-ին ես վստահ եմ, որ մենք Գյումրիում ունենալու ենք այնպիսի արդյունքներ, որ անգամ շատ ու շատ տեղերից էլ ավելին կլինի։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Պարոն Սիմիդյան, ինչ տպավորություններ, բարև ձեզ։ Դուք էլ եք նախորդ հարցազրույցից անարդար դուրս մնացածներից։ Լավ տպավորություններ շատ, պարոն վարչապետ։ Ես ինքս բան եմ, զարմացած եմ քաղաքացիների արձագանքից։ Իմ համար կարևոր է, որ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը այս որակի եւ ես նոր մշակույթի միջոցով նաև հանրության հետ շփման հնարավորություն ունի։ Շատ տպավորված եմ, բայց նաև որպես շրջակա միջավայրի նախկին նախարար ասեմ, որ կարծես տեղումները ձմեռային եւ գարնանային լավն են եւ քանի որ դուք վերջերս հայտարարեցիք, որ ջրային մեր պաշարները, ջրային ոլորտը լինելու է մեր առաջնահերթության մեջ, տարին առաջ հաջորդ 5 տարվա թոփ 5 թեմաներից մեկն է լինելու ջուրը եւ նրա հետ կապված ամեն ինչ։ Այո, կարծում եմ, որ տարին լավ է դասավորվում, առատ է ջրային տեղումներով եւ հույս ունեմ նաև կառավարության այն ծրագրերը, որոնք գոյություն ունեն, կիրականացվեն եւ նաև մեր ջրային քաղցրահամ ջրերի պաշարները արդյունավետ կռեզերվացնեն եւ նաև արդյունավետ կօգտագործվեն։ Հա, այս տարի հույս ունենք, որ, այսինքն կարևոր է նաև, որ ամառը շատ բան չլինի, էլի չորային չլինի։ Այս պահին, այսինքն կա ռեսուրսը, կկուտակենք ջրամբարներում, բայց կարևոր է ամառը հույս ունեմ, որ տենց երաշտային չլինի, որ շատ ստիպված չլինենք։ Պարոն վարչապետ, կարևորը նա է, որ հիմա 1800-2000 մետր բարձրության վրա արդեն ծավալված ձնակույտը գարնանային տեղումների, այսինքն հույս ունենանք, որ գարնանային անձրևային տեղումները շատ կլինեն, որոնք սելավների եւ հեղեղների միջոցով մեր գետերը եւ ավազանները կլցվեն, մենք ջրային պաշարները արդյունավետ կօգտագործենք։ Շփումներից գոհ կարճ ասած։ Ես ոչ միայն գոհ եմ, ես տպավորված եմ։ Անկեղծ ես ինքս չեմ սպասել եւ այսպիսի սպասումներ չեմ ունեցել, շատ տպավորված եմ։ Եւ ոչ միայն տպավորված եմ դրանով, տպավորված եմ նաեւ կուսակցության եւ նաեւ կուսակցության վարչության որոշմամբ այսպիսի երկփուլանի այս գործընթացի մասով կարծում եմ նոր մշակույթ է եւ հույս ունեմ, որ մյուսները օրինակ վերցնեն մեզնից։ Իրանց գործն է։ Իրանց գործն է։ Պարոն Ղալումյան, ձեր տպավորություններն ինչ են արդեն երրորդ։ Բավականին դրական են տպավորությունները, պարոն վարչապետ, քանի որ անցած շաբաթվա մեր շրջագայությունից էլ կարծիքս չեմ հայտնել, ուզում եմ ասեմ, որ մենք ավտոբուսով այդ շրջայցի ժամանակ ամենատպավորիչը սահմանամերձ համայնքները անցնելիս, սահմանամերձ համայնքների բնակարարական ապահովության 16 միլիոն դրանոց ծրագրերի հսկայական այդ թաղամասերով շրջայցներ, որ բավականին տպավորիչ էր։ Ես ինքս արդեն էլ չեմ տպավորվում, բայց կարծում եմ գործընկերներից շատերը տպավորված են նաև Կիրանցի սահմանագծված, սահմանազատված հատվածից, որտեղ սահմանազատված հատվածում Կիրանցի պատից 20-30 մետր հեռավորության վրա արդեն Կիրանցի բնակիչները ցանկապատում են իրենց այգիները և ինտենսիվ այգիներ հիմնում։ Այսօր շատ էլի դրական տպավորություններ։ Գյումրին, քանի որ Գյումրի վերջի համայնքապետի ընտրություններին բավականին մոտիկից մասնակցել եմ, իմ կարծիքով Գյումրիի բնակչությունը հասկացել է ընդդիմության այդ սցենարը, որ մենք տեսանք Գյումրիի քաղաքապետի ընտրություններում, ամբողջությամբ համոզված եմ, որ համապետական ընտրություններում, ազգային ժողովի ընտրություններում մենք այստեղ շատ ավելի մեծ թվով համակիրներ ունենք և շատ ավելի շատ ձայն։ Նու պետք է խոստովանել նաև, որ մենք արդեն քաղաքական ավանդույթ ունենք, որտեղ 21 թվականի ընտրություններում, ես դրա համար այսօր ասացի Գյումրի 1, 21 թվականի ընտրություններում մենք հուլիսին Գյումրիում 65% ձայն ենք հավաքել, 60, նու 60 պլյուս, հա, կարող է սխալվի։ Հետո թիմ ընտրություններում քիչ ձայն ենք հավաքել։ Այս անգամ նախորդ թիմ ընտրություններից շատ էականորեն ավել ձայն ենք հավաքել։ Եվ ես դա ասում եմ, այս առաջի, եթե Գյումրի շատ խոսում են, ուրեմն թվաբանությունը հետևելն է։ Գյումրի 1 հեղափոխություն 3։ Ինչ կասեք այդ թեմայով, պարոն Բագրատյան։ Պարոն վարչապետ, նախ ասեմ, որ այս հանդիպումների ամենաշատը տպավորված եմ ներդաշնակությունից, որ կառավարությունը, քաղաքացի ներդաշնակ են, այլևս չկա շտապողականություն, որ հիմա շուտ ասենք, հազիվ վարչապետին տեսնենք, չէ, մարդիկ հանգիստ իրենց միտքը փոխանցում են, հետո խնդիրները այլևս իրենք դարձել են տարանջատվող։ Ասենք, պարզ քաղաքացու աշտարակ քաղաքում 70 անց քաղաքացուն հարցնում եմ, ասում եմ, նախ ողջունում ենք, հետո ասում եմ, շնորհակալ եմ, մենք ձեզ ինչով օգտակար ենք։ Ասում է, դուք խաղաղությունը պահեք, իմ թոռը ծառայում է։ Մենք մեր գործը կանենք, ձեր օգնությունը մեզ պետք չի, մենք մեր գործը կանենք։ Քանի տարեկան է։ 70։ Պահելը, խաղաղությունը պահել ենք, թոռը կծառայի հետ կգա, թոշակ ավելացնում ենք, առողջության ապահովագրությունը։ Այսինքն հրա ինքը պատկերացնում է, որ իր ներդաշնակությունը փոխանցվում է։ Այսինքն եթե մենք սպասում ենք, որ քաղաքացին կարող է մի բացասական ռիսկ տա մեզ, ընդհակառակը, ինքը կրկնակի դրական ռիսկ է փոխանցում։ Այսինքն հաջորդ հանդիպում դու ավելի լավ սրտով ես, որովհետև այդ տպավորությունը անընդհատ քո հետ, քո ապրումները քո հետ են։ Եվ այդ բացառիկ հանդիպումներ են, ուղղակի ես ասում եմ, որ ես չէի սպասում, որ այդ կարգի փոփոխությունը տեսանելի է։ Թվում էր, թե ժամանակ է պետք, որ ընկալե խորացնենք թոշակը, ապահովագրության մեր փոփոխությունները, կարծում եմ, որ մի երկու ամսից նոր արդյունք։ Դե էդ էլ է շատ հետաքրքիր, որ իսկականից համակարգ հետ նշանակում է լիարժեք աշխատում է, որովհետև բոլոր տեղերը ըստ էության առաջին բանը էդ է, այսինքն տարիքով մարդկանց հետ առաջին։ Հա, պարոն վարչապետ, իսկապես համակարգից օգտվողները շատ են եւ փոխանցում են, որ գնացինք անվճար, մեկը աչքս վիրահատեցին, մյուսը էս վիրահատությունը։ Ես մենակ մի խնդիր ունեմ, ես կուզեմ այդ անվճար բառը դուրս գա, որովհետև դա անվճար չի։ Վճարել է կառավարությունը, դա անվճար չի, վճարել է կառավարությունը, վճարել է Հայաստանի Հանրապետությունը։ Երեկ ես Եղեգի գյուղում էի, մեր վերևի հարևանը ամուսինները թոշակառուներ են։ 42-43 հազար թոշակ են ստանում։ Ասում է, ամեն մեկս 30 հազար դեղերի էր տալի։ Ասում է, 60 հազարով ավելացել։ Հիմա այդ մարդիկ, ասում է, եւ 10 հազարն է ավելանում, եւ ուրախ-ուրախ այդ օրը դեղ էին բերել, ասում է, էլ այդ փողը չենք տալի։ Մի րոպե, 60, 20, 80, եթե հետ վճարել անեն, 100 հազար դրամով ամուսինների ռեալ եկամուտը ավելանում։ Եվ իրենք ասում են, մենք հաշվում ենք, որ ի վիճակի ենք 100 հազար տնտեսելու։ 100%։ Տնտեսելը չգիտեմ, բայց այդքան ավելացել է։ Իրանց փողն է, ինչ ուզում են, հա, ի նկատի ունեմ, իրանք հրաշալի հաշվել են, հրաշալի, շատ բարձր տրամադրությամբ զրուցեցին, ուղղակի փոխանցեցին, իմ տրամադրությունն է բարձրացավ, որ Իհարկե։ Բա մեր այս տրամադրությունները ժողովրդի, հեսա մի հատ թաքուն վիդեո եմ նկարել, այս բան իրիկունը գցելու եմ։ Այս մեր ժողովրդի տրամադրությունը ինչի՞ց է, այս թիմը, ասենք, այնքան բան է կրել, այնքան տառապանք է կրել, այնքան 21 թիվը, 21 թիվ, 22, 23 եւ այլն, եւ սոցիալական ցանցերում այդ բանը, այդ բոտային հարձակումները եւ այլն, եւ այս մարդիկ գալիս են մարդկանց հետ շփվում են, էներգիայով լիցքավորվում են ու իսկապես դա այդպես է։ Սա շատ կարևոր է, սա ակնհայտ է, ակնհայտ է։ Իսկական հեղափոխություն իրեքն է, բայց այս հեղափոխությունը ավելի կարևոր է, քան նա, չնայած գիտեք, մեկը մյուսի սենց ոնց որ շարունակությունն է, օրգանական շարունակություն։ Ձևակերպեցիք պատմաքաղաքական հեղափոխություն։ Պատմաքաղաքական։ Հա, ես ուզում եմ մի քիչ էլ քննեմ էլի, հələ լավ խորը հասկանամ։ Հետաքրքիր միտքեր էլի։ Դե առաջիկայում առիթ կլինի, այսօր չծանրացնեմ այդ թեմայով, առաջիկայում առիթ կլինի, ասեմ ինչ նկատի ունեմ, որովհետև կուսակցական ֆորմատներով քննարկել ենք մի քանի անգամ, բայց համաձայն եմ, որ պետքա բացվի, թե ինչ ենք նկատի։ Հետաքրքիր շերտեր կունենա, էլի պատմաքաղաքական։ Շատ լավ։ Վերջը պոզիտիվ եք։ Շատ պոզիտիվ, անկեղծ շատ։ Էներգիայով լիքը։ Դա ցանկություն կա նորից հանդիպելու, նորից հանդիպելու։ Դե նորից հələ ունենք, ունենք։ Եվ նույն քաղաքներում նորից։ Նույն քաղաքներում, քարոզարշավի ժամանակ մենք իմիջիայլոց Ապարանն էլ այսօր դե բանի բերումով գիծը տենց էր, բայց մենք պարտք ենք Ապարանին, այց ենք պարտք Ապարանին, Սպիտակին ենք պարտք, Վանաձորին ենք պարտք, Ստեփանավանին ենք պարտք եւ Տաշիրին ենք պարտք այցելություն։ Դա կանենք, անպայման կանենք, բայց ապրիլ կընկնի երևի, էլի, որ չէ, դե էս մեր ներկուսակցական քվեարկությունից հետո կգնանք այնտեղ արդեն։ Պարոն Գաբրիելյան, ինչ զգացողություններով եք վերադառնում Գյումրիից։ Իրականում ինչ որ պետք է ասեմ, պարոն վարչապետ, դուք պարոն Բագրատյանի խոսքի մեջ ասել եք համարյա թե միանշանակ դրական, որովհետև այս շփումները, այս քաղաքացիների մեր ջերմ ընդունելությունը մեծ էներգիա է տալի, այդ թվում նաև մոտիվացիա, հաշվի առնելով, որ որքան էլ կառավարող ուժը եւ կառավարությունը բազմաթիվ ծրագրեր են իրագործել, այնուամենայնիվ այն խնդիրները, որոնք որ քաղաքացիները բարձրացնում են, այդ ուղղությամբ միանշանակ մեծ աշխատանք կա դեռ տանելու եւ կասկած չունեմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները 2026 թվականի հունիսի 7-ին կառավարող ուժի մանդատը վերահաստատելու են, որպեսզի կառավարող ուժը շարունակի այդ ծրագրերը իրագործել։ Բայց մենակ մանդատը վերահաստատելը մեր խնդիրը չի լուծում։ Այս պետք է բացարձակ մեծամասնություն, սահմանադրական մեծամասնություն, որպեսզի մենք այս մեր մեկնարկած ծրագրերը, որոնց մասին քաղաքացիները խոսում էին, մինչև վերջ տանենք եւ դա դարձնենք անշրջելի, սա կարևոր է։ Ինստիտուտներ սարքենք եւ երրորդը, որը որ կասեմ, քանի որ Գյումրիից ենք վերադառնում, որ դրական, որովհետեւ այսօր ես առանց զոհերի եմ վերադառնում Գյումրի։ Դե բանն է, դա ձեր ինչպես ասում են, քաղաքական ամենահետաքրքիր comeback-ներից մեկն է, դե ձերը, որ Գյումրի ոչ անհայտ իրադարձությունների արդյունքում դուք վայր դրեցիք ձեր պատգամավորական մանդատը եւ շատ հետաքրքիր է, թե այն որ մարդը պատասխանատվություն է ստանձնում, հետո ինչ էֆեկտներ։ Թվում է, թե այդ կարար ընկալվել, որ վերջ, սա քաղաքական գործունեության վերջն է, եւ հետո ինչ է տեղի ունենում։ ԿՊ վարչության ընտրություններում ընտրվում եք վարչության անդամ, այդ հələ քիչ չի, մի հատ էլ ներկուսակցական քվեարկությունում առաջին 50-ում որ երրորդ տեղն եք։ Առանց քվոտայի 15։ 15-րդ։ 15 Սեր սխալը գիտակցելը եւ պատասխանատվություն կրելը։ Չէ, դա շատ հետաքրքիր, դա շատ հետաքրքիր նյութ է։ Շատ հետաքրքիր քաղաքական առումով կարևոր երևույթ է։ Երեքով ենք պաշտպանել։ Դա շատ հետաքրքիր նյութ է ու հետաքրքիր է, որ նաև էտերում բան է անում կուսակցությունը, նաև գնահատում է, երբ որ մարդը իր վրա վերցնում է պատասխանատվություն եւ ինքը իր անձնական բանը, անձնական ընկալումը ստորադասում է թիմային թիմի նաև գիտակցական մակարդակն է ցույց տալի։ Հա, էլի դե բարձր շատ։ Այո։ Եվ մենք էլ նույն թիմի անդամ ենք, այսինքն մեզնից յուրաքանչյուրի պահվածքը այդ եւ մեր սխալներն էլ, հա, դե մենք բոլորս խոցելի, սխալական մարդիկ ենք, հուզական, բայց նաև սթափ գնահատում ենք վիճակը, պատասխանատվությունը, այնպես որ շնորհավորում եմ ձեզ, առիթ չի եղել։ Շնորհակալ եմ։ Շատ լավ։ Բայց այսօր մեկը ասում էր, որ Վիլեն Գաբրելյանի անունը տենց Գյումրիի քաղաքական բանահյուսության տենց շատ կարևոր էջերից մեկում տեղ ունի, այդ էլ պակաս ձեռքբերում չի, այնպես որ չթերագնահատենք։ Մեր համար Գյումրի երկու սցենարը քաղաքական չի եղել։ Պարոն Ղալումյանը առավոտվանից ասում է, որ Վիլոն Գյումրի երկու չանի։ Գյումրի 1։ Իսկ հիմա մենք կանդրադառնանք թեկուզ անարդար, թեկուզ արդար, բայց առաջին եթերից դուր, առաջինն է, թե որն է, թե այն առաջինում չենք արել սենց եթեր։ Խնդրեմ, պարոն Լևոնյան։ Ողջույններս։ Այս տոպրակը սուրճ է այստեղ եւ սառը թեյ։ Տպավորություններով կիսվենք քարոզարշավի, հա, մեր ներկուսակցական։ Ամենակարևոր բանը, որ ես նկատեցի, պարոն վարչապետ եւ հարգելի ունկնդիր, դա իրականում բարձր գիտակցություն ունեցող քաղաքացիներին հանդիպելն էր այսօր։ Օրինակ, հանդիպեցին քաղաքացու, ով ասում էր, որ ես իմ վաստակի, իմ ամենօրյա քրտինքը չեմ պատրաստվում տալ դրսից կառավարվող ինչ-որ ուժի, ինչ-որ սոց դրսից ղեկավարվող ու ներդրված եկած թեկնածուին, որը խոսում է արդեն իսկ բարձր գիտակցության քաղաքացու, նամանավանդ այդ թեզը մենք դեռ քարոզարշավ չենք սկսել, սա մեր ներկուսակցական քարոզարշավն է, բայց քաղաքացին այնքան բարձր գիտակցություն ունի, որ նա հասկանում է դա եւ կարողանում է այդքան բանը արդեն արտաբերել եւ ինքը կոպիտ ասած թացը չորից տարբերակել։ Տպավորությունները բարձր են, բարձր դրական, կար ռիսկ, կար դրայվ, էներգիայով լեցուն։ Ես ցավում եմ իհարկե, որ առաջին երեք մարզային հանդիպումները բաց եմ թողել ինձ համար հարգելի պատճառներով, եւ միայն լավ տպավորություններ են, սպասում ենք հետագա մեր մյուս մարզերը այցերի։ Բարի գալուստ քարոզարշավ։ Մեր հաջորդ գործընկերը, ով թեկուզ արդար ձևով, բայց դուրս է մնացել եթերից, դուրս էր մնացել, այո, Արսեն Թորոսյանը։ Համեցեք, պարոն Թորոսյան, ձեր տպավորությունները։ Դե, ես իրականում դուրս եմ մնացել, բայց եկել եմ բոլոր Չէ, ես եթերից էիր դուրս։ Ու ամեն անգամ համոզվում եմ, որ ճիշտ ճանապարհի վրա ենք։ Եւ նախ մեր քաղաքացիները շատ լավ ամեն ինչ հասկանում են, եւ ես միշտ էլ ասում եմ, որ այն բոլոր քաղաքական ուժերը, որ նսեմացնում են քաղաքացուն եւ քաղաքացու որոշում կայացնելու ունակությունը, տենց ձախողվելու են անխուսափելիորեն։ Մենք էլ դե ուժեղանում ենք թիմով, պարոն վարչապետ, այս ներկուսակցական քարոզարշով, եւ ես կարծում եմ, որ քաղաքացին նաեւ հասկանում է, որ եթե ուժը իր ներսում սենց է որոշումներ կայացնում, ինքը նաեւ դրսում էլ ասած որոշումներ կայացնում ժողովրդավարության եւ առողջ մրցակցային պայմաններում, ու նաև սա պետք է օրինակ լինի մյուս քաղաքական ուժերի համար, թե ինչպես է պետք խոսել ժողովրդի հետ, նաև ցույց տալով իրենց ներքին այդ պրոցեսները, որտեղ շատ ենք ասել, ով է որոշում, որ իրանց թեկնածուն կամ իրանց ցուցակը պետք է լինեն հենց այս մարդիկ։ Արդյոք որոշում են հենց իրանց կուսակցականները, թե էլի դրսից։ Արդյոք այդ որոշումների կայացումը տենց շատ անկեղծ է, թե ինչ որ մոտիվներով։ Մեր դեպքում շատ պարզ թափանցիկ է, նույնիսկ դժվարություններով անցել ենք բան, բայց մենք էլ ենք թրծվել, կոփվել ու ուժեղացել եւ ցույց ենք տալիս շատ թափանցիկ։ Սա մեր ամենակարևոր ուժեղ կետերից մեկն է։ Եւ մի բան է շատ ենք այսօր խոսացել դրա մասին, քաղաքացիների տված հարցերը ինձ անձնապես եւ մեր գործընկերները թույլ են տալիս համոզված լինել, որ մենք մի ուրիշ մակարդակի պահանջմունքների առաջ ենք հիմա քաղաքացիների կողմից։ Ես մի անգամ հիշում եմ կառավարության նիստին ասացի, որ այդքան ճանապարհ ենք սարքել, այդքան դպրոց, մանկապարտեզ, դա քաղաքացի համար դարձել է սովորական եւ դա լավ է։ Ու իրանց պետք է հիմա, որ այդ մանկապարտեզում կրթությունը որակյալ լինի, դպրոցում դասատուն լավը լինի, երկրորդ դպրոցը լինի, դպրոցը թեկուզ մոտիկ լինի, այսօր դրա մասին է խոսեցինք։ Այսօր մի քաղաքացի ասում էր, մենք մշակույթի տուն չունենք։ Այո։ Ասենք, պարզ է, չէ՞, դա նշանակում է, որ մյուս դպրոցը, մանկապարտեզը, ճանապարհը, ջուրը, լուսավորությունը, աղբահանությունը արդեն բավարար մակարդակի է։ Տրանսպորտը, ջուրը, մեկ էլ։ Նո, հա, էլի, օրինակ, էլի, եւ նշանակում է, որ մշակութային կյանքի պահանջ կա, որը նշանակում է այդ բան կա, չէ՞, Մասլոյի բուրգ կա, պահանջմունքների, սկսած սովորական սնունդից, հետո արդեն ավելի բարձր սոցիալական կարիքներ։ Հիմա մենք նաև մենք էլ մեզ դա նաև տալիս է բան, հուշում, հա, որ մենք ինչպես պետք է կառուցենք մեր մյուս հինգամյա ծրագիրը։ Հա, տենց էլ կառուցում է, տենց էլ կառուցում է։ Շատ լավ։ Որ մենք մարզում ենք եղել, ես էլ։ Հա, իհարկե։ Եթե ժամանակ կա։ Պարոն վարչապետ, նախ ուզում եմ նշել, որ ինձ համար շատ առանձնահատուկ էր, որ այս ֆորմատով առաջին անգամ ենք այցելել մեր մարզ, քանի որ ես մարզի ներկայացուցիչ եմ։ Ուզում եմ ասեմ, որ սիրելի Տիկին Հովհաննիսյանը Արագածոտնի մարզպետի տեղակալն է։ Շատ առանձնահատուկ էր այս այցը, ուզում եմ ասել, որ սիրելի մեր Արագածոտնի մարզի բնակիչներ, ձեր տված սերը ու ջերմությունը կրկնապատիկ դրական ազդեցություն է ունեցել։ Շնորհակալ եմ բոլորիդ էլ։ Նաև ուզում եմ, պարոն վարչապետ, մի արձանագրում անեմ, օրինակ, այս սրանից մի տարի, երկու տարի առաջ, երբ որ ներմարզային այցեր էինք անում ու առաջնահերթությունները որոշելու համար, որ ինչ ծրագիր ընդգրկենք մեր կատարվող ծրագրերի մեջ, լինում էր, որ մարդիկ նշում էին, որ այ մարդ, թող խաղաղություն լինի, թող պատերազմ չլինի, մեզ մնացած ամեն ինչ նորմալ կլինի, իսկ այսօր այդ պատասխանը էլ չենք ստանում ու բոլորը դրական միայն խոսում են, թե ինչ այլ ծրագրեր կարող ենք իրականացնել։ Այսքանը, շնորհակալ եմ շատ։ Շատ լավ, շատ լավ։ Շնորհակալ ենք։ Պարոն Պապիկյան, այսօր շփվեցիք զինվորի ծնողների հետ։ Այո, պարոն վարչապետ։ Ինչ էին ասում։ Էլի անհավեստ չեն, չի, հիմնականում շնորհակալ են բոլորը։ Հա, այսօր շատ մի կարևոր բան հրապարակային առաջի անգամ ասեցինք, որ անվտանգության խորհրդի նիստից հետո առիթ չէր եղել ասել, որ ուրեմն ՊՆ հերթացուցակում գտնվող զինծառայողների, բնական հերթացուցակում գտնվող բնակարանային խնդիրները 4 տարում լուծելու ֆինանսական բանաձևը դրել ենք, արդեն բյուջետավորման պրոցեսի մեջ ենք եւ բոլոր հերթագրվածները առաջիկա 4 տարիների ընթացքում կստանան բնակարան։ Այսինքն կստանան բնակարանի համար վկայական, որով կլուծվի այս խնդիրը ամբողջությամբ, այսինքն այլևս Հայաստանի Հանրապետությունը 90-ականներից կուտակված պարտքերը կհամարի փակված։ Այո։ Այսինքն խոսքը այն մարդկանց մասին է, ովքեր 90-ականներից հերթագրվել են բնակարան ձեռք բերել, զինվորական, այո, երկարամյա ծառայության պարագայում այդպիսի հնարավորություն։ Շատ լավ։ Ուրիշ բան ունեք ավելացնել։ Ուրիշ բան, տպավորությունները դրական շատ, որովհետև մի բան է կարևոր, պարոն վարչապետ, կուզեմ դրա վրա շեշտադրում կատարել, մարդիկ պրոբլեմների մասին անգամ խոսելիս չեն խոսում զուտ դա որպես պրոբլեմ, այլ այդ պրոբլեմի լուծում են ակնկալում հենց մեզանից։ Այսինքն լուծումը կապում են մեզ հետ։ Բա ում հետ կապում։ Սա 26 թվականի ընտրություններից առաջ շատ կարևոր ուղերձ է մեզ։ Խնդրեմ, հարգելի գործընկերներ, ինչ ունեք ասելու, պարոն Կոնջորյան։ Ինձ այս վերջին բոլոր հանդիպումների ընթացքում շատ հաճելիորեն հատկապես այն իրավիճակն է գրավում, որ մարդիկ հանգիստ են, իրենք հույս ունեն, այդ հույսը ակնհայտորեն կա եւ իրենք կոնկրետ ծրագրերի մասին են խոսում, բայց նաեւ մի ուրիշ բան կա, որը էլի շատ է ինձ, դա ինձ համար հաճելի է, որ մարդիկ շատ ուշադիր հետևում են ազգային ժողովի աշխատանքներին։ Իրենք համարյա բոլորիս, հատկապես ակտիվ խոսացողների ելույթները լսում են ու ինչն է այդտեղ կարևոր, որ իրենք ասում են, որ շատ կարևոր է, որ այդ խոսքը հնչի, որպեսզի մենք իմանանք, որ մեր ընտրած իշխանությունը այնտեղ իր տեղում է։ Եվ կարող է հաճախ թվա, որ ազգային ժողովի այդ թեժ ելույթները, այդ բանավեճերը թվում է թե մարդկանց հոգնեցնում են, բայց իրականության մեջ շատ մարդիկ գնահատում են այդ խոսքը այն համատեքստում, որ ժողովրդի իշխանությունը այնտեղ ամուր է եւ դա ես կարծում եմ, որ չափազանց կարևոր է եւ նաեւ մենք խոսեցինք ձեռքբերումների մասին, բայց մի բան էլ եմ ես նկատում, որ ոչ միայն փոխվել է մեր կյանքը, փոխվել է նաև մեր պրոբլեմների որակը։ Մեր պրոբլեմները այն ժամանակ եւ մեր պրոբլեմները հիմա, մեր նույնիսկ մեր պրոբլեմներն են մի քանի մակարդակ ավելի բարձր, քան թե այն ժամանակ, եւ ես կարծում եմ, որ դա էլ է խոսում առաջընթացի մասին ու դա ընդհանուր առմամբ շատ շատ լավ է եւ ես միանշանակ շատ դրական եմ տրամադրված առաջիկա պրոցեսների իմաստով։ Շատ լավ։ Պարոն Խուդացյան, ինչ ունեք ասելու։ Պարոն վարչապետ, 15 համայնք ենք արդեն այցելել, 6-ը մարզում եւ բոլոր համայնքներից իմ տպավորությունը նույնն է, որ քաղաքացիները առաջին հերթին գնահատում են Հայաստանում հաստատված խաղաղությունը եւ պատրաստ են պաշտպանել խաղաղությունը եւ հասկանում են, որ առաջիկա ընտրությունները համապետական այդ խաղաղությունը պաշտպանելու մասին է։ Երկրորդը, մենք մեծ ծավալի աշխատանք ենք իրականացրել համայնքներում կենսական խնդիրների լուծման մասով, եւ հիմա մենք իհարկե գույքագրում ենք մնացյալ խնդիրները, բայց 2026-31 թվականներին պիտի մտածենք այլ անելիքների մասին, որովհետեւ այն կենսական խնդիրները, որոնք համայնքներում կային, դրանց զգալի մասը այլևս լուծված է, եւ պիտի կրկնեմ այն, ինչ նախորդ անգամ ասացի, քաղաքացիները ակնհայտ է, որ խնդիրների լուծումը որպես իշխանություն կապում են մեր հետ, եւ դա լրացուցիչ պատասխանատվություն է առաջացնում մեր համար ու նաև պարտավորություն է մեր համար։ Կարծում եմ հաջորդ մարզեր, որ այցելենք, էլի նույն պատկերն ենք ունենալու, որովհետև մեր մարզերի աշխարհագրությունը, 6 մարզեր ենք այցելել, այդ մարզերի աշխարհագրությունը իրարից տարբեր է, բայց զգացողությունը նույնն է եւ քաղաքացիների ազդակը նույնն է։ Ակնհայտ այսօր լավ այցեր ունեցանք, իրականում տպավորիչ էր, չասեմ էլ սպասելիքից ավել, բայց իրականում սպասելիքից գերազանցեց։ Եվ կարծում առաջիկա այցերը էլի նույն շարունակությունն են ունենալու, նույն տրամաբանությունն են ունենալու։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Տիկին Մակունց։ Ջերմ օրեր, ամենատպավորիչը ինձ համար Արթիկի մեր այցն էր։ Անկեղծ ասած, ես ինքս տրամաբանություն չեմ կարող գտնել եւ անհասկանալի էր մարդկանց այդ կարգի մեծ բազմությունը, որ մեզ դիմավորում էր։ Ու շատ ոգևորված էին, մենք բոլորս էինք ոգևորված, շնորհակալություն էին հայտնում հիմնականում։ Իհարկե նաև խնդիրներից էին խոսում, որոնց արձագանքում էին նախարարները, փորձում էին օգնել, լուծումներ տալ, տեխնիկական էին հիմնականում, ինչպես ինչ-որ մի բանից օգտվեն, ինչպես կարողանան այն բարեփոխումները, որ արվել են, դրանցից օգտվեն։ Այսպես է, շատ լավ օր էր։ Շատ լավ։ Պարոն Եղոյան, զգում եմ, որ շատ կարևոր բան ունեք ասել։ Դա թող ունկնդիրները դատեն, բայց ես, պարոն վարչապետ, մի բան նկատեցի, որ կհետևեք դիտումների քանակը ոնց ա ավելանում։ Ես մի հատ սենց բան նկատեցի, որ այն խնդիրները, որոնց մասին որ խոսում էին քաղաքացիները, ես օրինակ այդ խնդիրները չեմ հանդիպել մամուլում, հանրային քննարկման հարթակներում, այսինքն տպավորությունը, որ օրինակ նենց չստացվի, էլի, որ հիմա մամուլի դեմ եմ խոսում, իրենց բան վատաբանում եմ, բայց ես կուզենայի, որ այդ խնդիրների մասին ես լսած լինեի հանրային տարբեր հարթակներից։ Օրինակ, դիցուք մի օրինակ բերեմ, մեզ մոտեցավ Արթիկում մի քաղաքացի, ասաց, որ Փանիկ գյուղից էր ինքը, ասաց իրենց մոտ կա Հայփոստի հին շենք, Հայփոստին պատկանած, որը հիմա չի գործում, եւ իրենք խնդրում են, որ այդ շենքը ուղղակի արտաքինից ավելի լավ տեսքի բերեն, որովհետեւ ամբողջ գյուղը, ոնց հասկացա այդ մարդու ասելուց, արդեն բերված է շատ լավ տեսքի, այդ մի շենքը մնացել է, որ այդ լավ տեսքի հետ այդքան էլ չի խոսում։ Վատ չի։ Այսինքն նախ ես զարմացա, որ Փանիկ գյուղում խնդիրը մնացել է հենց այդ Հայփոստի այդ մի շենքի, շեշտեմ, արտաքին տեսքը զուտ։ Ասեց ինչ-որ պետական հանրային կարիքի համար ու այս ձևի բազմաթիվ մանկապարտեզի խնդիրը, որ ինչի է 3 կիլոմետր, այլ ոչ թե 1 կիլոմետր հեռու գյուղի ամենավերջին տնից, օրինակի համար, ես եկա այն եզրահանգման, որ շատ հարցեր, որ այսօր քննարկվում են մեր մամուլում, ոչ մի կապ չունեն մեր քաղաքացիներին հուզող հարցերի հետ, այդ թվում եւ միջազգային մասշտաբի որոշ հարցեր, որ բարձրացվեցին։ Դե դա բացատրություն ունի, որովհետեւ այդ հարցերը մամուլ բերողներն էլ կապ չունեն ժողովրդին։ Ու սա էր իմ հետևությունը, ու կուզենայի մեր քաղաքացիներին էլ ասել, որ իրենք էլ շատ չտարվեն այդ մեյնսթրիմային, այդ թիթեռի կյանքով, այդ սենսացիոն վերնագրերից, չգիտեմ։ Այդ թող մեզ հետ գան քարոզարշավների տեսնեն։ Հա, հա, եթե Լսեք, ես մի միտք տվեցիք, որը ես տենց մտածում էի, որ չարժի ասել, սովորաբար տենց բան կա, չէ, որ իշխանությունը կտրվում է իրականությունից։ Բայց հիմա նենց իրավիճակ կա, մեր մոտ հակառակն է, որ ասենք լրատվությանը հետևող մի հատ շերտ կա, որ կներեք, այդ թվում, հազար ներողություն, այդ թվում նաև մենք կամ մեզնից շատերը, որ ասում են, վայ, անսպասելի էր, որ իսկ ինչի էր անսպասելի, մի հատ բացատրեք, ինչի էր անսպասելի, ինչի էր անսպասելի։ Նաև այդ մամուլի ազդեցությունից, Ոչ, նաև չէ, հենց այդ մամուլի ազդեցությունից։ Այո։ Որովհետև ասենք մեզ թվում է, թե մենք բոտը եւ բանը, բոտին ու մարդին սկսել ենք իրար տարբերել։ Մենք շփվում ենք իրական մարդկանց հետ։ Ընդ որում ասում եմ, մեր գործընկերները նշեցին, մենք ինչքան ժամանակ, ասենք, ձեր նախարար եղած ժամանակ, մենք տարին քանի անգամ ենք մարզեր գնացել։ Անընդհատ, անընդհատ, միտեղ մի դպրոց, միտեղ մանկապարտեզ եւ այլն, եւ մենք անընդհատ, այսինքն, այս իրական հանրային լուծումների մեջ ենք անընդհատ։ Հա։ Նկատի ունեմ, որ մեր շատ գործընկերներ ասում են, վայ, եւ այլն, եւ այլն, ասենք միշտ էլ է սա, միշտ էլ է սա։ Ընդ որում բաներն էլ, բանավեճերն էլ, բաներն էլ, կռիվներն էլ, վիճաբանություններն էլ, էլի որ էլի լավ է, էլի հաղորդակցության շատ կարևոր ձև է։ Ինձ համար օրինակ այդ օրգանական հաղորդակցության շատ կարևոր ձև է։ Մենք պետք է քաղաքացիների հետ խոսանք, ասենք, մի հատ իրանք մեզ ասեն, մենք էլ իրանց ասենք, որովհետև այդ շատ կարևոր բան է, որովհետև չի կարելի, որ մենք ուղղակի բան անենք, մենակ կամ ասողի կամ լսողի, դա երկխոսությունը պետք է տեղի ունենա։ Եթեր է, բոլորը մոտենում խոսում են, այսինքն այնպես չի, որ ինչ-որ բան կարող են կտրել, թաքցնել։ Չէ, ուզենանք կտրենք, հետո մեր հետևից ընկեր չենք մտնի ուղիղ եթերով, հա։ Բոլորի աչքի առաջ։ Այսինքն ինչ որ մեկը ինչ հարցից խոսած։ Այդ ինչ է։ Ինչ որ մեկը մեզ ստիպում է, որ մենք այդ ամեն ինչը ուղիղ եթերում անենք, չէ իհարկե։ Բա մենք ինչով ենք, եթե տենց խնդիր կա, ինչի ենք ավտոբուսից հələ չի, ավտոբուսի մեջ ուղիղ եթերը միացնում ենք, դուրս ենք գալիս։ Ինչի ենք տենց անում, որովհետև իսկ ինչի պետք է չանենք։ Հա, էլի, որովհետև եթե խնդիրը կա, պետք է իմանանք այդ մասին։ Իրականություն կա։ Իրականություն մեկը այդ մարդն է, իր առօրյայով, իր խնդիրներով, եւ իրականություն երկրորդը այդ ինչ որ սենյակներում, երբեմն AI-ի միջոցով, երբեմն իրենց էլիտար համարող մարդկանց միջոցով, դա ձևավորվող օրակարգեր են, որ իրենք իբր թե հասկանում են բաներ, որից ժողովուրդը չի հասկանում։ Այդ ամենավտանգավոր հա, ու հետո դա տենց իրանք իրանց որոշում են, որ այդ օրակարգերն է պետք տալ ժողովրդին ու փորձում են մամուլով այդ ամեն ինչը պարտադրել։ Կամ չէ, Դա պատմականորեն իրանք չեն որոշում։ Նախապես Ես նաև դա նկատի ունեմ, երբ որ ասում եմ պատմաքաղաքական հեղափոխություն, այդտեղ նրբություններ կան, նաև այդ երանգները նկատի։ Իսկ այս վերջերս, որ նաև քանի որ նույնիսկ խոսալ չգիտեն, արդեն AI-ին են բացարձակապես դիմում, այսինքն այդտեղ երկու շերտ կա, մարդիկ, որոնք որ քիչ թե շատ խոսալ գիտեն եւ փորձում են իրենց պարտադրվածը պարտադրել մարդկանց, մարդ կա, որ խոսալ էլ չգիտի ընդհանրապես, եւ իրենց պարտադրվածը արհեստական բանականության միջոցով են ուզում պարտադրել մարդկանց։ Բայց մարդիկ իրենց առօրյա պրոբլեմներով, իրենց խնդիրներով են ապրում։ Բանականությունը դորդը ոչ բնականաբար, ու գիտեք ինչն է կարևոր, որ հիմա մարդիկ ինչի են օրինակ շատ պահանջում, որ դպրոցից հետո լինի մանկապարտեզ, մանկապարտեզից հետո լինի ճանապարհ, ճանապարհից հետո ջրագետ։ Լավ են անում։ Լավ են անում, ու կասեմ ինչի, որովհետև երբ լավ են անում, պահանջում են։ Երբ որ պարոն վարչապետ, չկար ջրագիծը, օրինակ Հինաստան գինը 5000 դոլար էր, ջրագիծը եղավ դառնում է 10000, երբ որ ճանապարհն է կառուցում, տան գինը դառնում է 15000 դոլար, երբ որ կառուցվում է մանկապարտեզը, արդեն դառնում է 20000 դոլար, երբ որ դպրոցն է կառուցում 25000 դոլար, այսինքն մարդու եկամուտը, օրինակ աշխատավարձը կարող է վերջի 8 տարում 150000 դրամից ընդհանրեն դարձնել է 250 կամ 300000 դրամ, բայց իր իրական կենսամակարդակը մենակ դրանով չի ավելացել։ Իր 5000 դոլարանոց տունը օրինակ կամ հողը, որը գյուղում էր, այս ներդրումների շնորհիվ դարձել է 25000 դոլար, 30000 դոլար, որը նույնպես կապիտալ է, որը նույնպես հարստություն է, եւ լավ են անում, որ պահանջում են, ու իրենք ինչ նաև ինչն է կարևոր, ինչի են մեզանից պահանջում, որովհետև Ա գիտեն, որ մենք կանենք, եւ Բ գիտեն, որ մենակ մենք կանենք, ու լավ են անում, պահանջում են, մեզ էլ Իրանց նշանակած աշխատողներն են, պահանջում են, լավ են անում։ Լավ են անում, ես նորմալ եմ համարում, ես նույնիսկ այսօր մեր լայվի մի հատվածում այդ ընտանիքի օրինակը, նույնիսկ այդ այն ընտանիքում, որտեղ ոչ մի խնդիր չկա, բոլոր սոցիալական հարցերը լուծված են, ամուսինները կարող են վիճել, ասենք, պատը ինչ գույն ներկել։ Այսինքն բոլոր հարցերը լուծված են, ոչ մի ֆինանսական խնդիր չկա, բայց կարող են երկուսով իրար հետ Վայ, ես հասանք Երևան։ քննարկել, թե պատի գույնը, այսինքն միևնույնն է, միշտ ինչ որ քննարկելու բան, որոշելու բան կա։ Ու դա նորմալ է։ Ժողովրդավարական հասարակությունը դրա համար է։ Ու թող որ այդ ձևի հարցերը քննարկման առարկա լինեն, ոչ թե օրինակ պատերազմի, թե խաղաղության հարցերը, այլ խաղաղ զարգացման մեջ ինչ ձեռնարկելու հարցերը։ Ինչն է պետք առաջինը, ինչքանն է հա, սկզբից կապիտալ ծախսերի քանի տոկոսն է պետք ջրի վրա դնել, քանիսը ճանապարհի, քանիսը էլեկտրահաղորդման գծի եւ այդպես շարունակ։ Խնդրեմ, պարոն Ալեքսանյան։ Պարոն վարչապետ, քանի որ հասանք Երևան, վստահ լինելով մեր գործընկերների մտքի սրության եւ պայծառության վրա, վստահ եմ, որ շատ նոր բան ասել չեմ կարող։ Մենակ կասեմ, որ մթնոլորտը այնքան ջերմ էր Արագածոտնի ու Շիրակի մարզերում, որ հեսա, տեսեք ոնց ենք հագնված։ Մնացած ամեն ինչ լավ էր, մյուս լավ նորությունն այն է, որ ձեր հազը ահագին պակասել է։ Այո, արդեն համարյա անցնելու վրա է։ Կանխատեսումներով այս մյուս քարոզարշավին արդեն չի լինի։ Ինչ ունեք ասելու, տիկին Ջուլյան։ Ես ուզում եմ շարունակել ձեր խոսքը, ասում եք լրագրողների կտրված իրականություն։ Ուզում եմ ասել, որ երբեմն լսելով մեր քաղաքական դաշտի տարբեր բևեռների ներկայացուցիչներին, միշտ իմ մոտ լինում է տպավորություն, որ մեր քաղաքական դաշտն է կտրված իրականությունից, իրենց վերլուծությունները, իրենց արած առաջարկները, ընդ որում ոչ միայն միջազգային քաղաքական իրականությունից են կտրված, այլ նաև ներքաղաքական իրականությունից եւ որևէ պատկերացում չունեն ժողովրդի իրական հոգսերի, մտորումների եւ ցանկությունների մասին, եւ դա է պատճառը, որ իրենք ձախողում են։ Իրենք միշտ մտածում են, որ ինչ որ չար ուժեր են խանգարում իրենց հաջողվել, հաջողության հասնել քաղաքականության մեջ, բայց խնդիրը Դե իրանք ասում են, ինչ ասես ասում են։ Հենց դա է, բայց Չեք հետևել, ինչ ասես ասում են։ Հենց նույնիսկ այս մեր բաներից սկրինշոտեր են անում։ Բա այդ մարդիկ ընդհանրապես քաղաքականությունից ես զարմանում եմ, էլի, ասենք, Առաջարկում եմ չսովորեցնենք իրանց քաղաքականություն։ Իրանք չեն կարող ասել, եթե այսքանից հետո չեն սովորել։ Իրանց սովորացնեն էր, որ թվում էր, իրանց թվում էր, հասկացանք, հեղափոխություն անելու մարդ, ուրեմն բան ես, ուսապարկ ես առնում, գնում ես 100 կիլոմետր քշում ես այն կողմ, ու տենց 100 կիլոմետրից քայլելով գալիս ես, հենց հասնում ես բան, Մաշտոցի պողոտա հեղափոխություն է լինում։ Հա, բայց չի, քանի անգամ են արել մարդիկ։ Հետո Մարանքում էլ Դիլիջանի պավարոտները կարաս ավտոյով գաս, նայող չկա։ Այո։ Հետո հացադուլ անես, բայց ուտես թաքուն, բայց իրականությունն այն է, որ բացարձակապես ժողովրդից կտրված են եւ չեն հասկանում, որ ժողովուրդն է իրանց իշխանության աղբյուրը եւ դրա համար էլ նաեւ վիրավորում են։ Օրինակ հիմա որ մեր քարոզարշավից ինչ-որ նյութեր են տեղադրում տարբեր սոցիալական հարթակներում եւ մարդիկ են լինում, որ դրական մեկնաբանություններ են գրում, տենց գովում են, բան, մեկի մտնում տեսնում ես այդ մարդկանց վրա են հարձակվում, ինչ ասես, ասում են, դուք ինչ եք, փաստորեն դուք էլ եք ժեղ, դուք էլ եք թուրք, ես ինչ, ես ինչ, եւ որևէ կերպ չեն հասկանում, որ նման ձևով միայն վանում են մարդկանց։ Եվ դա է պատճառը, որ միշտ ձախողվում են եւ շարունակելու են ձախողվել։ Բայց վերադառնալով պարոն Կոջյանի ասածից, որ ասում էր խնդիրների որակն է փոխվել, ես այս վերջին մեր մի քանի օրերի այցերի ընթացքում անընդհատ մտովի հիշում եմ Աբրահամ Մասլոյի պահանջմունքների բուրգը եւ ինձ մոտ ամբողջությամբ այն բանն է, ընկալումն է ստեղծվում, որ մարդիկ արդեն հաստատապես են իրենց առաջին ֆիզիկական անվտանգության պահանջմունքը բավարարված են զգում եւ արդեն ավելի վեհ բաներից են սկսում խոսել իրենք, օրինակ այսօր ասում են մշակույթի տուն ենք ուզում։ Այդպես որ Լավ են անում, կունենան։ Դա շատ լավ է, իհարկե այդ եմ ասում, շատ շատ գոհունակությամբ արձանագրում եմ, որ բոլորովին արդեն այլ որակի խնդիրներ են, այլ պահանջ, այլ որակի պահանջներ են իրենք ունենում եւ այլ որակի խնդիրներ են մեր առաջ դնում, ինչը մենք անպայմանորեն պետք է կատարենք։ Պարոն Սանոսյան, ինչ թարմ տպավորություններ։ Ես արդեն հասնում ենք տեղ, բայց շատ կարճ ասեմ, ամենակարևոր բանը, որ անվտանգության մասին գրեթե էլ հարցեր չկա, միայն շնորհակալություն է ձեզ, թիմին, խաղաղության համար։ Ես այնտեղ էլ ֆիքսեցի, չի եղել, որ մենք Շիրակ գնանք եւ մեծ մասամբ այդ հարցերը չշոշափեն Հյուսիս-Հարավի հետ կապված։ Հա, որտեվ Հյուսիս-Հարավը իսկապես Շիրակի համար հերիք չի անչափ կարևոր ճանապարհ է, բայց դարձել էր կյանք ու մահի ճանապարհ, որտեղ բազմաթիվ վթարներ էր լինում, խնդիրներ կար, եւ հիմա շատ կարծում եմ հաճույքով եւ հեշտությամբ երթևեկում են եւ արձանագրեցինք, որ ամենաայսօրվա թեժ բանավեճը եղավ մանկապարտեզի հեռավորության մասին, իսկ դա խոսում է, որ մենք արդեն ամբողջովին այլ բնույթի, այլ որակի ենթակառուցվածքներ ունենք, այլ մարդկանց նեղվածությունը կարող է լինել։ Ուշ, էդ էլ ուշ հիշեցի, որ իմ երեխեքի մանկապարտեզը 6 կիլոմետր հեռու է եղել։ Ամեն օր 6 կիլոմետր գնացել են, 6 կիլոմետր։ Հենց հիմա 6 կիլոմետր։ Այնպես որ ձեր երեխա։ Իհարկե, բան, Զեյթունի քիչ հասնում Կոմիտաս։ Կարող ենք ամփոփելով ասել, որ հաջորդ 5 տարիներին հսկայական քանակությամբ եւս աշխատանք կարվի եւ այդպիսի խնդիրներ կարծում եմ այլևս չեն բարձրացնի։ Ուրիշ խնդիրներ կլինեն, որովհետեւ էլի ուզում եմ մենք հիշենք։ Ինչա տեղի ունենում, որ դու խնդիրը լուծում ես։ Տեղի է ունենում մեկի փոխարեն 3 նոր խնդիր։ 3-ը լուծեցիր, ստանում ես 9 խնդիր եւ այդպես շարունակ։ Դա զարգացումը դա է։ Ավելի բարդ խնդիր, բնականաբար ավելի բարդ խնդիր, ավելի ծախսատար խնդիր եւ այդպես շարունակ։ Ուր ենք հասել։ Տիկին Հակոբյան, դուք ինչ ունեք։ Ես մտածում էի, որ ինձ հասնեք, ինչ չէ, սկզբում կասեմ։ Ուզում եմ ասել, որ մարդիկ երբ որ այդ նոր տիպի խնդիրներ են մեզ բարձրացնում, հենց դա է խաղաղության մասին խոսում, որովհետև եթե մենք պրոյեկտենք օրինակ մի ընտանիքի վրա, մարդ, եթե ընտանիքը չունի տուն, երազում է տուն ունենալ, հնարավորության դեպքում հիմքն է գցում, հետո կտուրն է կապում, հետո պատերն է սարքում։ Հիմա մենք հասել ենք այն խնդիրներին, որ արդեն պատի գույնն ենք ներկում կամ ինչ որ տան մեջ ինչ որ առարկա ենք առնում մոտավորապես, այսինքն մարդկանց խնդիրները էգզիստենցիալ չեն, որքան էլ որ օրինակ փորձ է արվում ներկայացնել, որ էգզիստենցիալ խնդիր ունի Հայաստանը, պետք է փրկել։ Դրա լավ օրինակն էլ, օրինակ, պարոն վարչապետ, 2 օր առաջ այդ ահասարսուռ վերնագրերն էին։ Այն, որ իրականում խաղաղություն է, փորձում էին ներկայացնել, որ Սյունիքը վտանգված է, հիշեք ինչ վերնագրեր է, Ես տեղյակ չեմ եղել, հետո եմ իմացել։ Չեք պատկերացնում, պարոն վարչապետ, ասում են, որ Սյունիքում կրակոցներ է, վտանգ է, ու ես անգամ հանել եմ այն լրատվամիջոցներին եւ այն էջերը, օրինակ, սրբազան ամենակրող 2 օր առաջ։ Պարզվում է, որ շատ խուլ ձայներ են լսվել Իրանից եւ դա ընդդիմությունը եւ կայքերը ներկայացրել է իբր Սյունիքը, Կապանը վտանգի տակ է։ Բայց Կապանում ոնց կարա ձայն լսվի։ Ես ձեզ կուղարկեմ նյութերը, կտեսնեք ինչ էին տարածում, եւ ոնց կարա Կապան, այսինքն Իրանից Կապանում ձայն լսվի։ Իրանից Կապանում կարա ձայն լսվի, շատ խուլ։ Շատ խուլ կներես, շատ խուլ հիմա որ շատ խուլ կարող է Վեներայի վրայից է ձայներ լսվեն։ Այո, շատ եւ ու ես ինչ եմ ուզում ասել, պարոն վարչապետ, շատ ընդդիմադիր մարդիկ, ես դրա մասին ա եղել խոսքը, հա։ Այո, այո, բայց դա ներկայացվում էր անգամ անցնելով մարդկանց հիշողության վրա, չէ՞ որ պատերազմ է անցել մեր ժողովուրդը, ընդամենը 5 տարի առաջ, օրինակ, մեծ 44-օրյա պատերազմ, էլ չեմ ասում, որ անցնում են այն բարոյական սահմանը, որ մարդիկ ունեն զինվորներ, օրինակ, Սյունիքում ծառայող, այդ ամեն ինչի վրայով անցնելով ուզում են ստեղծել։ Դե բայց հազար ներողություն, զինվոր, այսօր ինձ զինվորի ծնող խոսեց դրա մասին, որ սենց բան ա եղել եւ այլն, ասի անհանգստացել եք, ասեց իրական չէ, որովհետեւ կապի մեջ ենք հեռախոսի, զանգեցինք։ Ինչ է ուզում ասել, որ շատ ընդդիմադիր քաղաքացիներ գիտեմ, իրականում ընդդիմադիր, որոնք օրինակ լայվ էին մտել ու ասում էին, ինչ պանիկա եք տարածել, ամեն ինչ նորմալ է։ Ես շատ մենակ մերոնց չեմ լսել, էլի, օրինակ մեզ, մեր գաղափարակից մարդկանց, այլ հենց ընդդիմադիր դիրքորոշում ունեցող, որ նրանց նախորդ լայվերը եւ գրառումները նայել եմ ընդդիմադիր բնույթի, բայց այդ հարցով օրինակ քննադատում էին այդ գործելաոճը։ Ինչ եմ ուզում ասել, որ որքան էլ ուզում են ցույց տան, որ շատ օրհասական է մեր երկրի վիճակը, իրականում քաղաքացին հասկանում է, թե որ մենք հասել ենք պատի գույն ենք ընտրում կամ մի որևէ ավելի էսթետիկ որևէ միջամտության կարիք ունենք այսօր մենք եւ քաղաքացին։ Այսօր որ ասացիք օրհասական, ես վերջերս չեմ հիշում, Սփյուռքում համայնքներից մեկի հետ հանդիպման էր, հարց համայնքի մեր հարգելի ներկայացուցիչներից մեկը ինչ որ հարց էր տալիս, ասում էր, այս օրհասական պահին եւ այլն, ասի դուք այնտեղ եք, պարոն Թորոսյան, ասի կներեք, էլի մի հատ խնդրում եմ բացատրեք, ինչն է, ինչի է օրհասական, ինչով է օրհասական պահը։ Ախր այն ժամանակ, երբ որ օրհասական էին, տենց բան կար, չէ, Աստվածաշնչում Նոր Կտակարանում տենց մի հատ արտահայտություն կա, ասում է, բան արինք, սուգ արինք, դուք չլացեցիք, բան արինք, պար, կարճ ասած, երբ նվագեցինք, դուք չպարեցիք, երբ սուգ արինք, դուք չլացեցիք։ Հիմա ի՞նչն է օրհասական, էլի խնդրում ենք բացատրեք, ու բնականաբար բացատրություն չեղավ։ Ու այսօր դրա շարունակությունը աշտարակի դրվագն էր, երբ որ բարձրանում ենք եւ մարդը ասում է հետեւյալը, ասում եմ ինչ կա, ոնց է կա, ասում է դե ես իմ էլի, ասում եմ ինչ ա եղել, մոտենում եմ, ասում է երկրի վիճակը եւ այլն, ասում եմ դե խնդրում եմ բացատրի ինչ ա երկրի վիճակը, ասում է դե գործ չկա, ասում եմ շատ լավ, ինչ մասնագիտություն ունեք, ասում է բանվոր, ասում եմ բանվորի համար գործ չկա, եւ այդ պահին համայնքի ղեկավարը մոտենում է, ասում է հենց հիմա բանվորի 50 թափուր աշխատատեղ կա, տարբեր մեր ծրագրերով իրականացված բանում։ Ու սա շատ շատ հետաքրքիր դպրոցաշինության մեջ հենց։ Դե դպրոցաշինություն, ճանապարհ, այնքան աշտարակում հիմա ասեց 1.5 միլիարդի բանա, սուբվենցիոն ծրագիր կա, 26-ին է 1.5 միլիարդ էլ մեկնարկելու է։ Եվ երկու րոպեից քանի որ հասնում ենք, սիրելի հայրենակիցներ, արդեն այսօր մեր եթերը ոչ թե ընդհատվում է, այլ ամփոփվում է տեղ հասնելու բերումով։ Լավ եղեք, մինչև նոր հանդիպումներ, բայց այսօրվանից մի հատ վիդեո դեռ կհրապարակենք, շատ թաքուն վիդեո է, որպեսզի բոլորը տեսնեն ոմանց այն վիդեոն, ոմանց դեմքը մթությունից պարզաբանվի։ Լավ եղեք։